Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանի համոզմամբ մասնագիտացված հակակոռուպցիոն դատարանի ստեղծումը բխում է հասարակության շահերից։ Ըստ նրա, դատարանի ստեղծման ամբողջ գործընթացը պետք է լինի թափանցիկ, որին ներգրավվելու հնարավորություն ունենան նաև լիազորված հասարակական կազմակերպությունները։ Պետք է այնպիսի կադրեր լինեն, որ հասարակության մեջ որևէ մեկի առումով, բարեվարկության առումով որևէ կասկած չմնա։ Եթե ի սկզբանե կասկածներ եղան, իհարկե նաև թերհավատություն կլինի, որ կարող է այս համակարգը արդյունավետ։ Զադոյանը հայտնեց, որ հակակոռուպցիոն դատարանի մասին քննարկվել է նաև նախկինների օրոք և որոշ ինստիտուտներ ստեղծվել են դեռ այն ժամանակ։ Արդարադատության փոխնախարար Սրբուհի Գալյանը տեղեկացրեց, որ հակակոռուպցիոն դատարանի դատավորի աշխատավարձը կկազմի մոտ 1 միլիոն դրամ, քանի որ միջազգային փորձով մասնագիտացված դատարանների համար սոցիալական երաշխիքների ավելի բարձր աստիճանն ընդունելի սխեմա է։ Մասնագիտական որակները, աշխատանքային փորձը երբևէ կարգապահական, վարչական կամ քրեական պատասխանատվության ենթարկված լինելը կամ չլինելը, աշխատանքից ազատվելու դեպքում գործատուի կարծիքը, երաշխավորակները, մի խոսքով մի շարք կոմպոնենտներ, հանգամանքներ են, որոնք պետք է հաշվի առնեն բոլոր փուլերում, հատկապես բարեվարկության ստուգման փուլում, եւ դրանց հաշվին է, որ ի վերջո ձևավորվում է այդ բարեվարկության եզրակացությունը խորհրդատվական բնույթի, որը ներկայացվում է բարձրագույն դատական խորհրդի։ Փոխնախարարը հայտնեց, որ կստեղծվեն նաեւ հանձնաժողով, կոմիտե եւ վարչություն դատախազությունում վերահսկողության գործառույթներով։ Առաջին փուլում դատարանի կազմում կընդգրկվի 25 դատավոր, սակայն անհրաժեշտության դեպքում դատարանի կազմը կարող է ընդլայնվել։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։